Բարի լույս սիրելի հայրենակիցներ, ուրեմն այսօր օրը կիրակի է ու մենք մեր հայ որսոր թիմով որոշել ենք գնանք կարմրախայտ որսալու ճիշտ ասած ես մի քիչ բան եմ ելնում ձկնորսությանը որս ասելուց, բայց ինչ-որ որսատեսակ է էլի մի խոսքով գնում ենք շատ հեռու տեսնենք ինչ կստացվի այսօր մեր մոտ, ճիշտ ասած ես տղաներին փորձում էի համոզեմ, որ չգնանք կարմրախայտի, որովհետև մեր վերջին կարմրախայտի որսը չի ստացվել, ձուկը հələ ակտիվ չէր, փորձում էի համոզել, որ հələ շուտ է, բայց նրանք անդրդվելին, իդեպ ասեմ այսօր եսոյից ծնունդն է, գնում ենք կարմրախայտ բռնենք ու նշենք։ Ու դժկես մոռացել եմ խանութում, սպինինգս ավելի ճիշտ։ Ու հիմա առավոտ ժամը 6-ն է, ես գնում եմ Երևան տոնավաճառ, մեր լավ աղբերներին անվտանգության աշխատակիցներին խնդրեմ ինձ ներս թողնեմ, որ սպինինգս վերցնեմ, տենանք թողեն թե չէ, չնայած ես վստահ եմ, որ թողեն, մեր լավ ընկերներն են, հենց որ ինչ ասեմ, մնացեք մեր հետ, հույս ունեմ մեծ ձկներ ենք բռնելու, լավ եղեք։ Այսինքն ժողովուրդ ջան, ուրեմն արեցինք սպինինգի դիվիժնին, եկանք վերցրեցինք, մի վարքյան տեղավորեմ ու հիշեցնեմ ձեզ, որ տեսանյութը նայելուց հետո պետք է անպայման կամ ընթացքում կամ հենց հիմա պետք է անպայման բաժանորդագրվել ես YouTube-ի ալիքին, սեղմել լայք ու մաքսիմալ տարածել, որ մարդիկ տեսնեն, սովորեն ձկնորսություն, իրանց ժամանակը ճիշտ օգտագործեն ազատ ժամանակը, լավ հետաքրքիր բաների վրա օգտագործեն, հենց որ չենք մոռանում, սեղմում ենք լայք, բաժանորդագրվում ենք, գրում ենք լավ կոմենտարյաներ, պրինցիպ վատ էլ կարելի է, բայց քիչ, հենց որ գնացինք։ Էլանք Երևան մոլի մոտ, կրոն ու եսոն եկել են ստեղ, գնամ իրանց պերեսատ կանեմ իմ ավտոն, Հիմա նայեք եսոյի ռեակցիան, երբ որ տենում եմ, որ ես նկարում եմ Մի վարքյան նայեմ ես որ դեից ենք մտնում, այստեղից, նայեք հիմա Ես o բերել եմ սաղ ազգը ծնունդը շնորհավոր ենցմի Ապրի ազգը Լայ Էլի շնորհավոր Ապրիներ ազգը լայ Այսս գազան ավտոնի կրոն նայեք ժողովուրդ Վերջնա Ոբշեմ գնացինք Արա նորմալ նկարի Սիրելի որսորներ ու ձկնորսներ, մենք արդեն ճանապարհին ենք Որոշել ենք երկու ավտով գնայինք, բայց քանի որ կրոն չի գալիս, մի ավտով ենք գնում Մի խոսքով, ինչ ասեմ Այս ես կողակն է Ես մի քիչ չեմ հավատում, որ այսօր լավ ձկներ ենք բռնելու, բայց տա աստված որ բռնենք Այսա տղեկին նայեք Այսս գնում ենք Գացինք Ժողովուրդ ջան, հասել ենք տեղ, լարավոտ շուտ է, մի քիչ ցուրտ է, տակ ենք հագնվել Ուй, հորը բախտա Մի խոսքով այսպես վիճակա պատրաստում ենք, սա ձեր գավերը ցույց տամ Կոտիկը Այսպես ես անգնում ենք ես վերև ներքև մանգալով գնանք Գնացինք 2 կիլանոց կարմրախայտ Ցել այսօր էտա Սա ժողովուրդ ջան եկավ Օպալա Ոստի լավ չափա տղեկ Որսալով ես տե կհասնեմ դանեմ սա ժողովուրդ ջան նայեք Արձինարնիկը կերավ ջոգիկ ժողովուրդ Ծոմստե լավ չափեր կան հաստատ Ասի իշխաննոց հատ ժողովուրդ ջան կարմրախայտը գիտենք որ կա Հենց որ
Սադոկը թողել ենք ավտոյի մեջ, Սադոկի հետևից գնացող չկա։ Ու փորձում ենք ասես բոմբ պայմաններում իշխան բռնենք։ Չգիտեմ, հույս ունեմ լավ երևում է, ասենք նայեմ կամերան։ Լավ հերվից կպավ։ Չհասցրեցի շուտ միացնում կամերան, չգիտեսի լրվել էր։ Այս այլիկ կպնի։ Այնա տղեկներն անկյունում են անում։ Այ նայեք ինչ մեծ ձուկ է, չգիտեմ ջրի մեջ դուք տենում եք թե չէ։ Մեծերը ինչ-որ ակտիվ չեն ախպեր, հետա։ Մեծերը ակտիվ չեն, պետք է իրանց համոզել էլի։ Մի հատ տենանք էսա ինչա կատարվում։ Համ պակլևք ենկար, բայց չհակավ։ Պակլևք ենկար, բայց չհակավ։ Սպասենք, մինչև կհակնի։ Այստեղ մոտիկ դեմս ձուկ եմ տենում լա։ Փորձեմ իրանց վրա աշխատեմ լտենամ։ Կարամ համոզեմ ես որ իմ պրիմանք են իրանց պետքա։ Ինչ կարացանք։ Հոպ, արա։ Արա ինչքան եմ սխոդ ունենում, ախպեր, ասեղս քոռ աստ երևույթին։ Սպասի մետ ծյոմի հանելը ցույց տամ ոնց է անում։ Ոնց է գուլյատելնում։ Լավ չափ ախպեր։ Ասենք նատուրի թե մեկս այդ չափ բռնել ենք, սպաս գամ առաջ։ Սպասի ես մանրուխաները հավաքեմ ստեղից որ կողքերս են գցե տղեկը։ Ու գամ այդտեղ։ Տղեկ ստեղ մի հատ ձուկ կա, գցել եք ստեղ չեմ գտնում լա։ Որ աշկերով տնգնի ձեն անեք։ Հələ։ Այ չափ, հորս արև, ախպեր, մարդի մի հատ բռնի, սենց բռնի, ջոգիք։ Նայեք, նորմալ չափ, ժողովուրդ ջան։ Ջան, մեռեմ ջանիդ։ Հա։ Դու բան ես մեջ գցելու։ Всё։ Լավ կպցե։ Ինչին կբավ։ Կալիբալկա։ Կալիբալկա։ Գնացինք բենոց մոտ։ Փոքրոտ է բայց։ Խոդ ամենավերքի պահին լավա դուրս ընկավ։ Ուր ես գնում արիստեղ։ Բենջան, կողքդ գցեցի մեռնեմ ջանին։ Տվի որիդ։ Ջան։ Վիդեո։ Հա։ Բարևեմ։ Բարևի։ Ես բարևեմ սպիտակ գյուղ բարի։ Սպիտակի Սարար գյուղին։ Վերջացավ։ Հա, լավ չափ կպցրե եսոս։ Գնամ մոտիկ։ Հոդի ես պահատենակ։ Ոնց է ֆրիկցիոնը բացում։ Ոնց է բոյ տալի։ Սպասի։ Օպա։ Լավ չափ։ Տյոմից բռնացի չափ է։ Շատ լավ է ժողովուրդ։ Կես կիլո, մի քիչ ավելի։ Ռայոն է էլի։ Ռայոն է։ В каком районе, брат? Ինչ, հանել ես? Սպասի։ Չկպնես մինչև չգամ նկարեմ։ Սպասի։ Ժողովուրդ նայեք։ Spinning-ով սազան շատ քիչ մարդ տեսած կլինի այս աշխարհում։ Ասենք ոչ զացև, ոչ ման։ Մարդը եկե վերցել է, նայեք։ Spinning-ով սազան ասենք։
Հա, բաց թողնես երևի թե մեղ կա։ Մեղ կա։ Ուխ, գնաց։ Ադոկտ։ Աչոկտ։ Էդ կա էլի։ Ի արգիշտը։ Արգիշտը նախորդ ասել է, որ ինքը մի անգամ ճամփվել է, երկրորդ Նեմայ վիդեո։ ասել եմ, ախպերես։ Հա։ Հացավ տանում։ Խոշոր մեփս է, էլի քոնը։ Փոքր է ջոգիր։ Գիտես ինչ եմ ուզում փորձեմ մի հատ։ Բան, կասմաստեր։ Հերու զաբրոս անեմ մի հատ։ Պրոստ 11 գրամ։ Հա, բայ իհարկե։ Անդամ թե չեմ սիրում։ Բեն այդ բունը գդել ես, չեմ ջոգում, որս արեմ։ Լավն է, հա։ Նայք ժողովուրդ։ Նայք բենան ոնց է ձգնիկներին բաց թողում։ Ոյ։ Շոկում ես սխոտ չենք անում։ Ինձ չի կպնում, թե չի ես կանեմ ախպեր։ Տուպը չի կպնում ախպերս, ուժեմ 50 հատ զաբրոս եմ բարես, չեմ ջոգում ինչից է։ Ուրեմն ժողովուրդ ջան, նայք։ Raptor ֆիրմայի կալիբալկեն հրաշք գործ, հրաշք ուղակի։ Հայ հենց հիմա զաբրոս ենք անում, նայենք ոնց է աշխատում։ Հենց հիմա։ Օբա։ Հակի գիտնունիկեր գտնվենք, ասեն այդտեղ բանը գցես, չգիտեմ։ Սա ամեն ինչ է գցում ենք, մենք ենք ստեղ, դուք ինչ գիտեք։ Գցում ենք ոչ մեկ չի աշխատում։ Ասենք ինչ ասես փորձել ենք էլի ուժը։ Ժողովուրդ ջան, հիշեցնեմ, որ համագործակցելով Տրաբուկո խանութ սրահի հետ Raptor-ի ամբողջ տեսականին իր ոբլերներով, կալիբալկեքով, ինչ հնարավոր է գտնել Հայաստանում, առկա է Հայ Որսորդ խանութ սրահում։ Այսօր համեցեք Երևան տոնավաճառ B35 տաղավար ու կտենաք օպ ինչերա կատարվում, ահա։ Այս էլ մեր Raptor-ի կալիբալկեն ժողովուրդ ջան։ Նայեք, հոպ, հոպ, հոպ։ Տեսեք գեղեցկություն, տեսեք հակած ձևը, ասենք իրոք մի հատ հրաշք կալիբալկա է, էլի։ Օպա, շատ լավ սպինինգներ ունենք Հայ Որսորդ խանութ սրահում, համեցեք, այն որ ինչ պետքա գտնեք, թե որսորդական, թե ձկնորսական։ Սպասում եմ ձեզ։ Երևան տոնավաճառ, օպ, B35 տաղավար։ Սպասեք ես մեկն էլ պրավոտ կանեմ, տենան կլեյլիա գալիս ձուկ։ Բայց ջոգիր իրոք ես Raptor-ը մորթեց, էլի ասենք։ Ասենք, հիմա մի հատ էլ կբի, էլի, դավայ։ Պակլովկայի չկա։ Օպ, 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 օպ։ Հա, լավ ես անում, այս անայք ինչ գեղեցկությունը ժողովուրդ տեսեք։ Հորա լավներ, սխոտ եղավ են։ Op. Այք սիրունին։ Գնում են մեծանան, որ մեծ գանք բռնենք ժողովուրդ։ Պակլովկա ժողովուրդ ջան։ Պակլովկա ու նստեցրինք։
Hoppa. Տեղում սխոտ։ Ստանդարտ չափ է, չէ։ Հա։ Սա բաց թողելու չափ է, էլի։ Երկու հատ վերցրինք, հա խոսքի։ Երկու հատ վերցրինք, էլի։ Просто примակես հենց հասավ կնգավ գլխին երևի։ Մի անգամից զախված արավ ու Խորասանը սազանա։ Օպա։ Սազան, կալիբալկին, օպ։ Ինչ ենք տեսա եդել ենք տենում ժողորդ չան։ Սաժգակները, չէ։ Օպա։ Գել է սազանը։ Դրապ է։ Բրա ապ եմ բերում, ինչ ես դնում։ Ինչ ջաստ, ցավ։ Շեդը։ Տյոմ, Ապել։ կյանք մի հատ, եթե զաժիգալ կալնի բեր էլի։ Զղտում քեզ իմ հատ նգար յար։ Հա՞ր է զաժգակես։ Արանք ինձ բան մի տույր պորպես։ Ինձ շատ կեսա ճիճուն խփեն վրան, օրսավ կսկսեն ձուկ բռնել ջոգի։ Պլաստիկում ծովելի ցավ տան, չէ լավ, բեսամ տեր։ Տյոմի մախավի ու դիշյան է, սա մի հատ գիգանտ է հանում։ Արի բռնի։ Չէ, Ասեմ ինչ արեք գործի։ Հա։ Ոչ մի բան չենք բերել։ բայց փոքրենք չեմ անել մաներ։ Հա, էլի մենք ելենք կարմիրին նայենք, էլի։ Վառը կեսօր սա որ օրսանը միանի շատ սպիտակ ենք։ Խորդ, ստեղ սաս խճճվել է, իսկ ուտեշքից ձուգա կբե, սաս մի հատ Բան, չէ։ ահավոր վիճակ։ Ձևով փոխեմ մեջ է։ Հավաքի, իրեն թողա։ Գա, դե թող որ հավքեմ։ Ապեր, տեսեք, ինչ բռնում եք։ Օպ, օ, լավն է, տղեկ։ Դիշկետ վերև։ Սենց։ Վերև այդտենց ու աշխատի կապուշկով։ Դյոմաս։ Ուղղակյան ասում։ Այ, տեսնում ես, ծյոմս սազան հանել է սովորացնում ինձ։ Հավաքյան։ Ջարդես, սովոր թնում եմ ապեր։ Դիշկետ չի ջարդես։ Եթե շատ պետք է։ Օպ, լապստիկ։ Կես կիլո պլյուս կա, էլի։ Կես կիլո պլյուս սազանչիկա։ Այստեղ կանգնենք ու մի հատ լավ չափի սազան կպցնենք։ Փորձենք։ Ահա, պակլյովկա ոնց որ։ Եկավ ինչ որ բան, բայց փոքր է, էլի, մեծ չի։ Հա, մեծ չի ամենայն դեպս։ Հանգիստ։ Թեխի եկար որդս հարամից։ Ծյոմս մի հատ հարմար սազան է կպցրը։ Ես օն այսս թելն է խջիջը։ Օգնելու բան ունեմ ծյոմ։
Ջան ախպեր ջան։ Մախվի ու դիշկով մատ կիլանոց սազան։ Ադի վեգալելու չապայի։ Հելամ տղեկ։ Ախպես սպասեք մի հատ բռնեմ, չեմ գալի, մինչև էսի չարցիկեմ։ Մատը մի հատ բռնեք հելանք ընկեր։ Հարց չկա։ Այսա բենոց իրա վերջի ձուկ այսօրվա հագցրեց։ Մոդս է։ Հա, նայ, օ, լավ չապա բեն։ Լավ չապա։ Խիչ ես ավքում, հավքի։ Հա, տանելու այսա խճը չի։ Լավն է։ Կիլո պլյուս ժողովուրդ ջան։ Այս են ծյոմս թազա ձուկ կպցրեց։ Օ, ճոգիկ ինչ սվեշկա էր։ Սպասեք ես հեռախոսով է նկարեմ։ Չի որն է հորս սարել։ Չես կարա։ Սպասի ես կամ։ Դու նկարի ապ։ Կիլոանոց ձուկ է նատուրի։ Ես կուսավը կար։ Յանք ծնունդս շնորհավոր, հա։ Արա նատուրի ծնունդը շնորհավոր ախպեր։ Օրեսից լավ, օրես արի։ Ժոր, Օրը կյան կարա։ օրեսարև, Աջան, ասենք դուք չափ նայեք մի հատ։ Հեսա բացա թողելու ջոգի Նահանգի։ Արա քիչկայինս փերիս սև ուդամ։ Կյանք ապրես։ Օրեսարև լստե նայեք ժողովուրդ, ասենք։ Ահա, էլի բրատես։ Լուբակավոդնի։ Այո։ Աստերտելաս բայ։ Ալը մի հատ նայեք, էլի, ասենք չափին նայեք, հիմա ոտս կողն եմ դնում, չափին նայեք։ Իգը ոտիցս մեծ, միակինի 10 սանցի ոտիցս մեծ։ Հələ երու ռադ քաշա։ Հավա վիդեոս անում։ Ջան, ախպեր, ջան։ Այ սենց երկրորդ եկավ ծյոմիս։ Ջան։ Ջան, ախպեր, ջան։ Նայք ինչ հրաշք է, էլի, նայք պրոստը ինչ հրաշք է։ Ասեք չկա սենց բան։ Ծյոմիս հանած կարմրախայտ է, մի քիչ ուշ միացրի, բայց լավն է։ Լավ չափա ծյոմ ջան։ Սպասի մի հատ նկարեմ։ Սա այդպես է նստում, այսի ոնց որ վերջի կարմրախայտն է հեռախոսով նկարած։ Ուխ։ Շատ լավն է։ Բեր։ Հի, կարմիրիկն եկավ։ Այ սենց ուրախ ու հաճելի ծնունդ եք նշում, եսոյիս ծնունդը։ Դզեց ուղակի։ Այսպես գետ է նայեք, ինչ լավ տեղ է։ Սիրելի հայ որսորդներ, այսպես վերջաբան, այսպես կուլմինացիոն պա։ Ես ո սիրա ծննդու իրով կրակը անում, որ այդ կարմրախայտ էպենք, վայլենք ու վերջապես հասնենք տուն։ Ախպեր ջան։ Բենո ջան, էսի ոնց ենք սարքելու, ասա։ Սովորաբար լցնում ենք մի քիչ կարակ, շատ քիչ։ Կտրտում ենք դիլիմ պոմիդորը։ Բայց մա չունենք մի քիչ կարակ ու աղ։ Հա, պոմիդորի բացակայությունն ենք այսօր փաստորեն։ Մոռացել եք առնեք, բացակայություն չունենք։ Կներես։ Ինչ մոռացել։ Ես պրոստը չեմ ուզա առնեմ, հա։ Առել ես։ Էսի ծյոմի ֆանարին է, գլխի, շատ ինքը չի երևում։ Բայց ժողովուրդ կարմրախայտ։ Աղեց։ Աղեց։ Կարակ հենց սկզբից ենք դնում տղեկ։
Միլխի, էլի, միլխի։ Չեմ լքել вообще։ Տղեկ կարակ հենց սկզբից ենք դնում։ Դա ասավ կարակին։ Իսկան հերիք է, չէ՞։ Հա ոչ։ Կոտա։ Չէ, բայց շատ չի տես գցի։ Լավ է ինձ թվում է։ Ջուրը, Ջուրը լցած է։ տակը ջուր կա։ Հա։ Այս թվում է։ Այ ժողովուրդ ջան, մետ այս վայրի մսի գույնը զգացեք։ Այ։ Հրաշալի է։ Այ սենց կամանց, էփում է մեր կարմրախայտը, Ատյոմ ջան լույս պահելը թող սիրուն երևա։ Ցգան աշկը հենց դուրս եկավ էփելա, սրա աշկը դուրս է եկել, բայց դա Լավան սուճոգում եմ չի էպե։ Այդ լավ երգա ու վсё։ Այ սենց հալում ժողովուրդ ջան, երբ որ դաշտում կարմրախայտ ես որոշում ուտես։ Կապոտի վրա։ Ջան, ախպերի ջան։ Ժողովուրդ ջան, էսի կուլմինացիան է, հաջողություն։ Հաջողություն։ Էսի ես ոյս ծնունդն էր, այս հենց են ծնունդը նշում։ Թատիկով արա, որ հաջողանենք։ Վсё։ Ծյոմը իրա լույսերով հանդերձ, վсё։ Հա, իդեպ մոռացանք ասենք, այդ ծյոմը այսօրվա տրաֆեշիկն էր նատուրի, ասենք, այս աշխարհում ինչքան ձուկ կար բռնեց։ Հովշեմ լավ մնացեք, բաժանորդագրվեք ալիքին, հաջողություն։